Yolchan Production-ը ներկայացնում է Yolchan Production. Սիրելի դպրոցականներ, ուսանողներ, հարգելի մանկավարժներ, շնորհավորում եմ ձեզ գիտելիքի օրվա նոր ուսումնական տարվա կապակցությամբ։ Իմ ջերմ մաղթանքներն եմ ուզում հղել ձեզ որպես լորեցի, իր երկրի, իր հարազատ մարզի խնդիրներով մտահոգ քաղաքացի, ով ավելի քան 7 տարի ջանքեր չի խնայել ոլորտին առնչվող խնդիրները բարձրաձայնելու, դրանց լուծում տալու ուղղությամբ։ Շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ հաջողություններ ուսումնառության մեջ ու կյանքում։ Լորեցի դպրոցականներն ու ուսանողները միշտ և ամենուր առաջիններից են եղել, առանձնանալով փայլուն ինտելեկտով և մարդկային բարձր որակներով։ Վստահ եմ, որ այսուհետ ևս այդպես է լինելու։ Ես իմ հերթին որպես քաղաքացի, իմ կարողությունների նորածին չափով, մշտապես ձեր կողքին եմ լինելու։ Բարի երթ ձեզ, սիրելի դպրոցականներ և ուսանողներ, լոռու նախկին մարզպետ Արթուր Նալբանդյան։